հանդիտումներ ունեն մեր հաղորդումները YouTube-ում։ Բոլորը նայում են, քննարկում են, համ լավն են գրում, դե համ էլ վատը։ Հələ կարթա տեսնենք հեչիչ կոմենտներ են գրում։ Առաջինն եմ։ Երեխեք, արդեն 150,000 view ունենք ու դեռ առաջիններն են նայում։ Դուք պատկերացնեք, որ երկրորդները նայեն, ինչքան view կունենան։ Միլի Միջանոց ամենաշատը քո մասին են գրում։ Մորտոն մռութա։ Ոխ։ Մորտոն մորթումա։ Ոխ։ Լիլին ու իր մորտոները ուղակի անկրկնելի են։ Չեմ հասկանում։ Այդ բոլոր կոմենտները Լիլի դոշերի մասին, հա՞։ Չէ, ինչի՞ Տոմ ջան, քո դոշերի մասին էլ կա։ Տափակություն։ Դա երի հասկացանք, վայ։ Շարունակի Սոն ջան, այդտեղի մասին բաներ էլ պետքա լինի գրած։ Հա, Կազար ջան, կարթա։ Զարա դու հրաշք ես։ Զարա դու տաղանդավոր ես։ Զարա դու համարցակ ես։ Երեք։ Վերջ։ Վերջ այդքան, բա։ Հա, այնտեղ մի հատ կոմենտ պետքա լիներ։ Զարա, ես ինչ շլացուցիչ կազմվածք ունես։ Հա, ինչ։ Դուք ձեր մասին կոմենտներ չեք գրում։ Լավ, մի հատ նայել ինչ կա դա գրած։ Ամեն ինչ շատ լավ է, մենակ չաղին հանեք։ Մաս ջան, ես հաստատ Պոնչին նկատի ունեն, հաստատ։ Չէ, այդ հաստատ ինձ նկատի ունեն։ Դու դալշ ենք արդա։ Ես երկի անունը կասեք, ով հավանելա լայք։ Ավելի ներքև։ Հա, Մաս ջան, կներես, գլուխս պատով եմ տվել, էլ սենց բաներ չեմ անի։ Հիվանդանոցի ծախսերը ես կհոգամ, դու մի անհանգստացի։ Մաշա, երկորից դուրս են գրում։ Հա, իսկ ինձ վերաբերող ոչ մի կոմենտ չկա։ Քեզ։ Ա, հեսա մի հատ գտա անջան։ Անահիտ տունը ինչ կա ուտելու։ Համուսինս է։ Կյանքս, խնդրում եմ, էլի Սառնանից մի բան գտիկեր։ Հեսա այս կես ժամից գալիս եմ, հա սիրտես, սիրում եմ քեզ երեխեքին պատճում եմ գրծում եմ, նոր եմ ձեր համար։ Բարձրես։ Women's Club-ի անհաջողակներ։ Բայց ի՞նչ Women's Club-ի։ Women's Club, չի՞։ Այսինքն ընդունեցիք, որ անհաջողակ եք։ Ավելի լավ կներ ընդունեիք, որ նաև անգրագետ եք։ Լուիզա, դու մոռանում ես, որ ես ավարտել եմ իրավաբանական ֆակուլտետը։ Չէ, Լիլի ջան, դու ես գնալով մոռանում, որ ավարտել ես իրավաբանական ֆակուլտետը։ Եվ ինչու՞մ է կայանում մեր անգրագիտությունը, պրոֆեսոր Լուիզա։ Որովհետև ճիշտ pronounce-ը։ Առողջություն։ Աղջիկ ջան, ես որ անգլերեն եմ խոսում, ինձ մի խանգարի։ Շարունակում եմ։ Որովհետև ճիշտ pronounce-ը women's-նա։ Բայց Women's Club-ը սկզբանե ասել են մեր պրոդյուսերը եւ սցենարիստները։ Ցավոք պիտի փաստեմ, որ սցենարիստներն էլ անգրագետ։ Օ, իսկ պրոդյուսերը, Լուիզա, պրոդյուսերը։ Դե քանի որ ես նահանջող աղջիկ չեմ, պիտի ասեմ, որ սա պրոդյուսերի երկրորդ սխալն է։ Իսկ առաջինը ո՞րն է։ Դու, Մաշա ջան, դու։ Մի խոսքով, այս օրվանից այս ակումբը կոչվում է Women's Club, օքեյ։ Այ մարդ, մի րոպե էլի։ Ինչ փր նամուս։ Ինչ Women's։ Պետք որ լիներ վիտամին կլուբը, պետքա կոչվեր Vitamin Club, չէ։ Հա էլի, կարքին հաղորդումն էլ պիտի լիներ Քերքին հեգորդում։ Ավելի լիլի, մի ռոպե, հա։ Ես որպես չստացված լեզվաբան մի բան գիտեմ։ Գոյություն ունեն անգլերենի տարբեր տեսակներ. British English, American English, Australian English, Canadian English, կան նույնիսկ Indian English։ Մերն էլ թող լինի Armenian English, ու Armenian English-ով մեր ակումբը կոչվում է Women's Club, Eskana։ Շշմելու էր, գիտես, այս փառահեղ կենացը սցենարիստներն էին մտածել։ Այո, որովհետև կարող է մեր սցենարիստները լավ անգլերեն չգիտեն, բայց կրուտիտի հարցում նրանց հավասարը չկա։ Աղջիկներ, աղջիկներ, ողջույն, ինչպես եք, ո՞նց է տրամադրությունը։ Գոյակապ։ Կարճան, դու ել ես, չէ՞, մեր սցենարիստներից։ Հա, Անահի ջան, իհարկե, ինչի՞ համար ես հարցնում։ Լուիզայի համար։ Կարճան, ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, հա, արի։ Լավ, գնացինք պատրաստվելու, ժամանակ չկա, սկսում ենք մի ռոպեից, գնացինք։ Կար, մի ռոպե, դաս։
Հա, մարդ ջան։ Գիտես, ինձ ասել են, որ ամենալավ ժամանակը սցենագրելու համար դա գիշերն է։ Կարո՞ղ եմ մեկ-մեկ ինձ էլ տանես քո հետ սցենար գրելու։ Գնացինք պատրաստելու, մարդ ջան։